Հասարակական կազմակերպությունների մասին օրենսդրական փոփոխությունների փաթեթը ոլորտի ներկայացուցիչների նախաձեռնությունը չէ, որոշ առաջարկներ անգամ խնդրահարույց են։ Երբ որ ինձ այս հաշվետվություն է պահանջում, դա արդեն անկախության երաշխիքի կամ անկախության ինստիտուտի կարգավիճակի կոպիտ ոտնահարում է եւ միջամտություն է։ Նախագիծը ներկայացվել է կառավարության կողմից օրենսդրական նախաձեռնության կարգով։ Այս պահին կարծում եմ հնարավորինս սուր եզրերը հարթած նախագիծ է ներկայացված։ Հասարակական կազմակերպությունները այս նախագծով կարող են զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ, իսկ հաշվետվողականությունը պարտադիր է միայն պետական բյուջեից ֆինանսավորվող կազմակերպությունների համար։ Արթուր Սաքունցը առաջարկում է հարկային արտոնություններ տալ այն հիմնադրամներին, որոնք աջակցեն հասարակական կազմակերպություններին։ Գագիկ Ծառուկյան հիմնադրամը կամ Ալեքսանդր Սարգսյան հիմնադրամը, Սաշիկ Սարգսյան, եթե դնես կամ այսքան տոկոսով կազատվի։ Հարկային արտոնությունների հարցը հետաքրքրում էր բոլորին։ Արդյոք արտոնություններից օգտվելու են թե ոչ, որովհետև շահույթ չհետապնդող կազմակերպությունները։ Հարկային արտոնությունների հարց այս փաթեթի շրջանակում մենք չենք քննարկի ընդհանրապես։ Հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները ներկայացրին նաև ոլորտին առնչվող այլ խնդիրներ։ Հեկեի, ուրեմն հեկեի նման, եթե դուք ուզում եք հեկեի տակ ինչ-որ բիզնես անեք, գնացեք բիզնեսմեն դարեք։ Եթե չկար կրուտից մուտից անեք, вообще դաշտի դուրս արեք, մի աղավաղեք իմ անունը։ Քաղաքացիական հասարակության ոլորտը շատերի համար ներկապատգամավորներին չի վերաբերվում ոչ մի կերպ, ընկալվում է որպես կահույքի վրա դրված մի գեղեցիկ ծաղկաման, տուն է, էլի թողերն է։ Մոտարապես այս բանն է, զգացողություն, պետք եղած ժամանակ մեջտեղ քաշենք, պետք եղած ժամանակ փակենք չերևա։ Ներկայացված առաջարկությունների քննարկումից հետո հասարակական կազմակերպությունների մասին օրենսդրական փոփոխությունների փաթեթը կներկայացվի ազգային ժողովի լիագումար նիստի քննարկմանը։